Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին, սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Դե ինչ, սկսում ենք նոր օր և նոր մենյու։ Տեղավորվեք հարմարավետ և տեսեք, թե այսօր ինչ մենյու եմ պատրաստել ձեզ համար։ Կարծում եմ, կկարողանամ լինել օգտակար։ Դե ինչ, այսօրվա մեր նախաճաշը լինելու է վարսակի փաթիլներով։ Ահա եւ եկավ ճաշի ժամը եւ պատրաստվում եմ ճաշին։ Ինչ եմ առաջարկում ձեզ ճաշի ժամի համար։ Կանաչ ոլորով ճաշ։ Միսը արդեն ես եփել եմ, հիմա վրան աղեմ ավելացնում, իսկ կանաչ ոլորը նախապես թրջել եմ։ Կարող եք թրջել ամբողջ գիշեր, որովհետեւ եթե չթրջեք, ապա շատ ուշ է եփվում։ Ահա սիրելիներս, արդեն ջուրը քամել եմ ոլորի և տեղափոխում եմ արգանակի վրա։ Եվ հետո էլ մի կողմի վրա էլ կպատրաստեմ սոխարածը։ Ահա եւ պատրաստվում եմ ընթրիքին։ Արդեն կրահեցիք, որ պետք է տապակեմ խոզի փապկամիս, թաթախելով ալյուրի մեջ հերթականությունով՝ ալյուր, ձու եւ պաքսի մատ, եւ տապակելու եմ։
Ահա եւ եկավ ամենահամեղ պահը։ Աղջիկներ ջան, պատրաստում եմ մեղրով տորտ։ Եվ մեղրով տորթի համար սկզբում որոշեցի պատրաստել կրեմը, միջև ես խմորը կպատրաստեմ եւ շերտերը կտխեմ, արդեն կրեմը կլինի սենյակային ջերմաստիճանի։ Դե ինչ, բոլոր չափաբաժինները ես կգրեմ տեսանյութի ներքևում։ Անընդհատ խառնելով կրեմը երցում ենք մարմանդ կրակի վրա։ Ահա ինձ մոտ արդեն պատրաստ է, ես հիմա կդնեմ մի կողմի վրա, միջև կսառի, կլինի սենյակային ջերմաստիճանի, այդ ընթացքում ես կպատրաստեմ խմորը։ Այստեղ ունեմ 200 գրամ կարակ և 4 ձու։ Հիմա միասին կխառնեմ, կարակը նախապես չեմ հալեցրել, որովհետև եփելու են գոլորշու վրա։ Ավելացնում եմ մեղրը, շաքարավազ և 1 թեյի կթալ սոդա։ Եվ այս ամենը պետք է դնենք գոլորշու վրա։ Մեր կացայի մեջ ջուրը այնքան պետք է լցնենք, որպիսի ջուրը չհասնի մեր այս տարային, եռալու տեղ ունենա։ Եվ եփելու ենք գոլորշու վրա այնքան, որպիսի երեսին առաջանա փրփուր։ Ահան գազօջախի վրայից վերցրեցի, ճիշտ է տաք է, բայց ես ավելացնելու եմ հիմա ալուրը, կավելացնեմ ալուրը և կբաժանեմ 4 գնդի, սկզբում կաշխատեմ մի քիչ էսպես հարիչով, հետո հենց մի քիչ խմորը պնդանա, արդեն կսկսեմ աշխատել ձեռքով։ Ինձ մոտ խմորը արդեն պատրաստ է, հիմա մի թեթե ձեռքով էլ կհունցեմ և այդ ընթացքում էլ բաժանում եմ 4 հավասար մասերի։ Ահան, ջեռոցի թուղթը չափսը վերցրել եմ և ձեռքի օգնությամբ, կրտնակի օգնությամբ արդեն առաջին շերտը բացել եմ, հիմա անցել եմ հաջորդ շերտին։ Մի քիչ ձեռքի օգնությամբ, մի քիչ կրտնակի օգնությամբ բացում ենք խմորը։ Ինձ մոտ շերտերը արդեն պատրաստ են, մնացել է վերջին շերտը, հիմա սա կուղարկեմ ջեռոց նույնպես և այդ ընթացքում կպատրաստեմ կրեմը, կարակը մի լավ հարել եմ և քիչ չափաբաժինով ավելացնում եմ եփված կրեմը։ Եվ իհարկե վերջում վանիլինի մասին չենք մոռանում։ Կրեմը պատրաստ է, շերտերը պատրաստ են և հիմա կրեմով բոլոր շերտերը պետք է միացնեմ իրար։ Սպիտակ շոկոլադը հանեցնելուց հետո հենց տաք վիճակում փռում ենք այս ցելոֆանի վրա և հավասար տարածում ենք, որպիսի արանքները լավ շոկոլադ լցվի, ոչ մի ազատ տեղ չմնա, և ուղարկում ենք սառելու, ես դրել եմ սառնարան, որպիսի մի լավ սառի։